Ես կուզե իմանալ, ասենք, ճիշտ առավարման դեպքում հնարավոր է ամբողջ ռազմաճակատի որևէ տարածքում անցնել հարձակման։ Մեկ էլ կուզե իմանալ Շուշիում կապիտուլացիա ստորագրելու օրը, քանի թուրք կամ ադրբեջանական ու աբեկչական բանակ եղեք քանակով։ Հարցը սոցիալական չէ, պաշտպանական չէ, տնտեսական չէ, որովհետև 25 տարին շատ երկար անցյալում չէ։ Մենք տեսել ենք 88-ի թվին, երբ խուժան էր, զինված ամեն տեսակի զենքերով, լցվել էր աղդակ, այն ժամանակ ավելի շատ պանիկայի մեջ էր ժողովուրդը, քան թե հիմա դուք ղեկավար եք, դա պաշտպանությունը հաղթանակել եք, տեղափոխվել եք Հայաստան, չենք ունեցել լույս, ունեցել ենք հույս, ունեցել ենք լամպ, չենք ունեցել լամպի շուշայ ու պատրուկ, համաշխարհային սենսացիա եղել, եթե չեմ սխալվում, 13% ցերկարա վարչապետ եղած ու նախագահ Վարդերը 13% տնտեսական աճ է արձանագրել։ Ձեզ լավ ճանաչելով, եթե չճանաչեք կամ առաջի անգամ եք մտնում քաղաքականություն, առաջի անգամ շատ հարցեր կդա ու մեր երկու լիստը գրեք, պես կդա, խնդրում եմ այդ երկու հարցի պատասխանը։ Հա, առաջինը հնարավոր էր ինչ-որ հատվածում հարձակ բան, գրու, նայեք, սովորաբար, ինչ էր կատարվում, այստեղից սկսեմ, ակնհայտ էր, որ հակառակորդը ուներ օթային մեծ առավելություն։ Եվ խնդիրը պետք է լիներ հենց առաջի օրից հնարավորին մեծ կորուստներ հասնել Թշնամուն, այդ ճնշումը միշտ հարձակումների ժամանակ ուղղակի հոգնացնել, թուլացնել, կորուստներ հասցնել։ Եվ դա արվում էր ռազմաճակատի մի զգալի մասով։ Հետո, երբ որ իրենք հարավում ճեղքեցին այդ 14 կիլոմետր հատվածը, դրանից հետո ուղղակի պետք էր մի քիչ խորքում մենք ունեինք երկրորդ գիծ, պատրաստ երրորդ գիծ։ Մենք չկարողացանք ըստ էության ամրանալ այդ երկրորդ գծի վրա։ Այդ պահին հարձակվեցին, այսպես կոնտրնաստուպլենիա, այսպես ասենք, փորձեցին արեցին, երջարդեցին մեր առաջի կորպուսը, ուղղակի։ Անիմաստ էր այդ վիճակում բոլոր նույնիսկ այնտեղ ես շփում էի զինվորականների հետ, սաղասում էին, մեծ սխալ է։ Հակառակորդը տեմպի տակ է, հալայն գրոհում է, հալա այդ չի հոգնել, կորուստները այդքան շատ չեն եւալ, նման բան բաց դաշտ հանել զինտեխնիկան եւ զինվորներին եւ հսկայական կորուստներ տալ եւ ջարդել այդ ամբողջ հարավային մեր զորամիավորման ողնաշարը, չափազանց կոպիտ սխալ է, եւ կարծում եմ այդ սխալը վճռորոշ էր այս պատերազմի հետևանքների համար, թե հենց հարավով մտան եւ որևէտեղ չկարողացան մենք կանացնել։ Մոբն էլ այնպիսի անկազմակերպ էին անում այս իշխանությունը, որ ուղղակի լրացուցիչ ավելի թարմ զորամիավորումներ չկարողացան ձևավորել դեմ առնելու համար, անցան ջոկատների եւ ընդհանրապես մենք խրվեցինք։ Ինչ վերաբերում է Շուշիի, ամենից ցավալին նա է, որ Շուշին իրենք մտել են առանց որևէ տեխնիկայի, առանց բան, ուղղակի սենց պիկապներով Հադրութից, անտառներով եկել հասել են Շուշի եւ մտել են, այո, մտել են առանց տեխնիկայի։ Սա եւ կասկածները հենց դրանից է գալիս, թե ինչու այդ ամբողջ ճանապարհին որևէտեղ իրենց չեն կանգնեցրել։ Այդ հնարավորությունը կար։ Իրենք Հադրութը վերցրին, Հադրութից Էդիլու գյուղը, հետո մտան Տող գյուղ, Տողից եկել են Շեխեր, Ավետարանոց եւ Քարինտակ եւ հասել են Շուշի։ Հիմա սա է, այդ պատճառով մարդիկ հիմնավոր կասկած ունեն մտածելու, որ այստեղ գործարք է եղել, որ Շուշին հանձնվել է։ Ես այդ հիմնավոր կասկած ունեմ, եւ այն խոսակցությունը 5 միլիարդի մասին եւ այլ, պարապխոսակցություն չէ, պարապխոսակցություն չէ, կոնկրետ նման առաջարկ եղել է, նման ձայնագրությունը հնչել է, առաջարկ եղել է նաև այս իշխանության, եւ այս իշխանապողությունից հետո է միայն պարզվելու, թե իրականում ինչ է կատարվել։ Ես ունեմ խորը, այսպես
մեծ ավելի այսպես ձևակերպեմ, շատ մեծ կասկածներ, որ այո, Շուշին գիտակցաբար հանձնվել է։